Ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի կամ ղեկավարի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգագիտներից որևիցե մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց, իսկ դրա համար պետք է սեղմել Homeland խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Գլխավոր մրցանակը ստանում է հաղթող թիմը 30,000 դրամ արժողությամբ նվերքարտ Արտուս Ջուլերի ընկերության կողմից։ Մամայի է պած նուրիշը։ Այսօրվա մեր մուկ կապույտ թիմը և մուկ կանաչ թիմը պատրաստ են խոհանոցային սխրանքներին, խնդրեմ ներկայացեք, բարև ձեզ։ Բարև ձեզ, Նարա։ Դուք Նարան եք, այո։ Մի հուզվեք, դուք Նարան եք, իսկ դուք Նինան։ Նարա և Նինա, ինչ հարաբերությունների մեջ եք իրար հետ, բարեկամական, ընկերական։ Ընկերական։ Ընկերական, դուք ընկերուհիներ եք։ Այո։ Վաղեմի։ Ոչ, ոչ վաղեմի, 15 րոպե առաջ… 3 համիս առաջ։ Հա, 3 համիս, հասկացա, հա։ Դուք… Ես Լիլիթն եմ։ Ես Խաչիկն եմ, մենք ամուսիններ ենք։ Ամուսիններ եք, ինձ թվաց նոր մանկապարտեզից… Ամուսի… դուք քան տարեկան եք, Լիլիթ։ 21։ 21, իսկ դուք… 28։ 28, Լիլիթ, դուք չեք մեծանում։ Չէ։ Քանի տարի է նույն քաշն է ձեզ մոտ արդեն։ 8-րդ դասարանից։ Հա՞։ Հնարավոր է։ Չեք ուտացնում ձեր տիկնոջ։ Խաչիկ։ Ինքը ինձ, ես իրան։ Դե դուք ոչինչ, բայց ինքը պիտի միսիաներ ունի դեռ։ Լավ, սիրելներես, փորձենք այսօր ուտեցնել նաև նրանց, կուտացնեք երեխեքին։ Լի մի հատ նայեք իրենց քաշը։ Ես խնդրում եմ, ինչ ուզում եք, սարքեք, պատրաստեք, գոնե վերջում ձվածեղ, որ հաստատ ուտեն։ Բարի, եթե դուք չասեք, ես հաստատ սարքելու եմ։ Լավ, այսօր մեր խաղը սկսում են նիհարները։ Դա չի նշանակում, որ այստեղ գիրուկն են, ուղղակի այստեղ շատ նիհարներ են։ Նիհարներն են սկսում, որ հետո մի լավ հացեն։ Գրացիք։ Խաչիկի և Լիլիթի զանգվածային քաշը չի հասնի 1 հաղորդավարի քաշին, բայց դա էական չէ այս պահին։ Բացահայտեն գաղտնի բաղադրիչը, որ հասկանանք, թե ինչ եք պատրաստելու, Խաչիկ, 3, 4, 5, տադամ։ Սունկ, ես այդ սունկում ինչ պիտի անեմ։ Ինչ ենք պատրաստելու։ Հավի կրծքամս։ Հավի կլինի միս, հավի կրծքամսով լցոնած սունկ։ Ու բրոկոլիով, գազարով ողցա։ 1 րոպեվա ընթացքում, Խաչիկ, շատ արագ լսելով ձեր սիրելի տիկնոջը, պետք է բերեք այն ամեն ինչ, պետք է ուտեստը, աղցանը և խավարտը պատրաստելու համար։ Եվ ուտելու համար։ Ինչ։ Ուտելու համար։ Ուտելու համար, այո, այն ինչ որ ուտելու ենք բերում, միայն դա ենք բերում, չուտելու բաները հիմա չենք բերում։ 3, 4, 5, վազեք։ Սառնարանից։ Սառնարանից։ Հավի կրծքամիսը։ Տակ։ Կանաչին։ Հագիստ եք, Լիլիթ, հավի կրծքամիսը, կանաչին։ Պանիրը։ Պանիրը, ըհը։ Ստեղ։ Կանաչին, Խաչիկ, արակ, էլ ինչ։ Սառնարանը փակե այն կողմում։ Ինչ։ Սառնարանը փակե այն կողմում։ Ճիշտ կողմ փակեց։ Հա, հա։ Այն կողմից բրոկոլին վեր։ Բրոկոլին։ Վերևում, վերևում։ Վերևում բրոկոլին չի, բրոկոլին վերցրել եք ներքևից։ Ահա, չէ, վերևից 1000-ը վեր։ Վերևից 1000-ը, խուճուճ 1000-ը։ Խուճուճ 1000-ը մասը։ Խուճուճը։ Խուճուճը, հա։ Խուճուճը, հա։ Այդա։ Գազար։ 1000 գազար։ Բուլղարական փոխարեն։ Էլ չգնաց բազար, ըհը։ Գազարը չբերեց։ Համեմունքներ մեկ էլ։ Համեմունքներ մեկ է գազարը, համեմունքներ մեկ էլ։ Համեմունքները, կարմիր բիբար, սև սղպեր, մեկ էլ ավ։ 7, 6, 5, մեկ էլ ընդեր սմբուկս։ 3, 2, 1, արի, լա, օրի։ Մորացել եք սմբուկը ինչա։ Մորացել եք սմբուկը ինչա։ Բրինձը չի բերել։ Տաք ուտեստ և ակցիան պատրաստելու համար մեզ հարկավոր է բլագո ձեթը, հիանալի մարանիկ համեմունքները, աղ, քառը կանաչի, բրոկոլի, խուճուճ, այսպես ասած, 1000 բուլղարական պղպեղ, հավի կրծքամիս, սունկ, պանիր։ Ինչ եք մոռացել։ Բրինձ, գազար չհասցրեցիք, սմբուկ չհասցրեցիք և թթու մարինացված վարունգ։ Ընդամենը 4 բան չեք մոռացել, 4 բան եք մոռացել կամ չեք հասցրել, մեկը շատ արագ կարող է բերել մաքսիմում միրգը,
երբ ուզեք, կարող է ամենա սկզբից բերել, կարող է երբ ձեզ պետք է։ Մնացածը կբերեք դուք ինքնուրույն, խաղը սկսելուց 10 րոպե անց, սեղմելով Homeland խուճապի կոճակը։ Պարզ է։ Ինչը բերի Մաքսիմիլկը։ Բրինձը։ Բրինձը։ Կասենք, որ բրինձը բերի։ Մաքսիմիլկը կբերի բրինձը, իսկ մենք կսկսում ենք մեր այսօրվա խաղը։ Խաչիկ եւ Լիլիթ 21 րոպե եւ 08 վայրկյան ժամանակ ունեք։ Գնացինք։ Կաստրուկաներ, չէ՞։ Տախտակը բեր։ Ձերքերով է խոսում ձեր։ Տախտակը բեր։ Տախտակ դանակ։ Լսում է առհասարակ ձեր ձեր ամուսինը։ Թե հայ է նա։ Ամբոստ է։ Ամբոստ է։ Խաչիկ, դուք չեն ասում, ի՞նչ մասնագետ եք, ուզում հասկանալ։ Ես աշխատում եմ։ Դուք աշխատում եք բարմեն։ Բարմեն եք։ Արագընթացը։ Դե դանդաղաշարժ բարմեն։ Չէ, արագընթաց։ Այո, աշխատի ու խոսա։ Ախր համ աշխատի, համ խոսա։ Ուտելիքը թողել, այս ժամանակը գնում, ա դու գորի հետ ես խոսում։ Լիլիթ, իսկ դուք։ Ես ուսանող եմ։ Ուսանող եք, դեռ։ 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 Ինչ եք դառնալու։ Ուսանող կդառնամ կառավարիչ։ Կառավարիչ։ Դե, պաստորին, սա այսօր ձեր պրակտիկական աշխատանքն է։ Հիմա շուտ է։ Ինչ է։ Ինչ է շուտ։ Ձեթը լցելը շուտ է։ Դժվար գործը խաչել։ Բրինձ ասեմ բերի Մաքսիմիլկը։ Հա։ Մաքսիմիլ, խնդրում եմ ես բերել բրինձը շատ արագ։ Մաքսիմիլկը միակ տեղական խտացրած կաթն է։ Ձեր ամուսինը թողում է, որ դուք Facebook-յան էջ ունենաք, թե պատրել է ձեր Facebook-յան էջ։ Չէ, ունեք։ Եթե ունեք Facebook-յան էջ, բոլոր նորությունները Մաքսիմիլկի մասին կարող եք իմանալ նրա Facebook-յան էջից։ Միակ տեղական խտացրած կաթը համեղ խաղցեր միշտ մեր կողքին։ Մաքսիմիլկ բրինձ մեզ բերեք, բրինձ։ Մարանիկի բրինձը։ Ինչ-սանով եմ տորթերի կրեմները սարքում։ Հա։ Շնորհակալություն։ Մաքսիմիլկը բերեց Մարանիկ բրինձը։ Ահա, արտեսեք, ուշադրություն դարձեք, որ արտես միսը լրիվ մաքուր է բրինձը։ Կարելի է բացել եւ միանգամից օգտագործել Մարանիկ։ Մարանիկը առաջարկում է ոչ միայն ծավալեղեն, այլ նաեւ համեմունքները։ Հարուստ տեսականի, թե ավանդական, թե հազվագյուտ տեսականի։ Ընտրար հատիկ, համի գախտիկ, Մարանիկ։ Տակ։ Հաչիկը սիրում է դժվարություններ ստեղծել իրեն համար։ Հաչիկ ջան, մի րոպե, որ եթե մեզ դանակ ավելի դժվարացնեմ ձեր կյանքը, սպասեք, ձեր եւ տախտակի արանքում եկեք սա էլ դնենք։ Այո, մի րոպե։ Առաջ մեր։ Մի րոպե։ Ինչ առաջ մեր։ Տախտակ առաջ մեր։ Ես սա, մի րոպե, սա ես ամեն ինչ անեմ, որ հարմար լինի ձեր աշխատանքի վայրը։ Հա, եւ այսպես կտրատեք, խնդրեմ։ Ինչ արագացնի, ես իրա քաշին է, ինչ արագացնի, խաչիկ, կտրեք հավը, իրոպե մաշկը չի անե հավի։ Ես իստեղ։ Ինչ ա, պեջ իսա։ Ժամանակավոր ստեղ։ Ժամանակավոր։ Մնց որ չուլանի են, որ մեջը գործիք հրայալ, մետ գործիք հրի են, որ մեջը սաղոց խարտած բանդանում, մնց որ էտ իլներ։ Նորապսակ եք դուք։ Մի տարի տարի։ Դեր չեք սովորել, որ պետք է մարմինը մարմինին մոտիկ լինի։ Քաշին չեք անել։ Չեմ սովորել, որ ես պիտի պատրաստեմ։ Քաշին չեք անել հավի։ Պիտի համ։ Հանի, հանի անպայման։ Քիչ օրոք կտրատի։ Դու գիտես որ ոսկոր որ մսի մեջ ոսկորը ալնում։ Սովորաբար։ Է, մեծ մսի մեջ մի փոքր ոսկոր էր ընդամենը։ Որտեղ նա ձեզ գտավ։ Ընդհանուր ծանոթների միջոցով։ Ընդհանուր ծանոթ։ Ընտանիքս իրենց ընտանիքին վաղուց ճանաչում էր, բայց ես ինձ չի ճանաչում։ Այդ ծնված օրվանից դու գիտեք, որ ինքը գիտեր, որ դուք իր համար եք ծնվել։ Ոյ։ Ձեր պապիկները խոսք էին տվել, չէ՞։ Բաբա։ Չէ, զուտ ընտանիքներով իրար ճանաչում էին, ուղղակի վաղուց չէին հանդիպել։ Խոսք ուզելու եւ նշանդրիքի հարցը շատ արագ եւ հեշտ ուծեց պաստոր։ Չէ։ Հակառակը։ Դեմ էին։ Չէ։ Ո՞վ էր դեմ։ Երբ որ ես։ Մի հոսե։ Ա դուք եք դեմ։ Ա։ Հիմա համաձայն եք գոնե։ Ասել եք, հա։ Հնազանդ եք։ Հա, օքեյ։ Արդեն 1 տարի է։ 1 տարի, բա ինչու՞ն էր խնդիրը։ Զուտ փոքր էի։ Ա, դուք փոքր եք, դրա համար չեք համաձայնվում։ Փոքր էի, հետո որոշում կայացնելու մեջ այդքան էլ։ 14 տարեկան էի այն ժամանակ։ Չէ, բա 16։ Հետո ես նա կտրում խաչ։ Երած, երած թեյնիկը։ Հա, լցրու կացի մեջ։ Թեյնիկը լցրու կացի մեջ։ Թեյնիկը չէ։ Ջուրը լցրու։ Էսի բրենզի համար է, չէ՞։ Այո, այո, դու ուզում ես ոտերդ լվանաս։ Տակա։ Ջուրջուտ։ Ա, ա, բրենզի համար։ Այո, այտենց, ճիշտ է։ Ապ, ապրես։ Դիրգազ օջախին։ Գեցես, դիրգազ օջախին։ Հուսա մեր մոտ լավ կլինի։ Քես տենամ նա։ Ուր եք գնացել։ Ձեր մեղր ամիսը որտեղ եք անցկացրել։ Այդ ժամանակ կարանտինը եղել ենք ամուսինը։ Հիմա կարող եք անցկացնել ձեր մեղր ամիսը Եգիպտոսում։ Ինչ է պետք դրա համար անել, սիրելի։ Պետք է գնել բլագո ձեթը։
Հավաքել 15 պիտակ։ Սաղ։ Սա է պիտակը։ Թեկիս, կեսը։ Կեսը։ Եվ ներկայանալ 15 պիտակով եւ 1 անձնագրով օֆիսի։ Կարկությունը տեղեկանա օգոստոսի։ Լցրել եմ, լցրել եմ 15-ին։ Ժամը 14:00-ին, շատ կարևոր է։ Կոմիտաս 60/2 հաստատ։ Մի վարքյան։ Ինչ է խարկվելու։ Ուրեմն խարկվելու են 2 անձի համար 3 ուղևորություն դեպի Եգիպտոս եւ 100 կենցաղային տեխնիկա։ Պատկերացնու՞մ եք։ Դուք ձեր կենցաղային տեխնիկաներով, Խաչիկետ, Եգիպտոս, Կարմիրцоվ, Շարմ էլ-Շեխ, Բուրգերը, Լուքսոր, Եգիպտոսի պատմությունը ինչ գիտեք։ Խաչիկ, արագ, արագ, արագ։ Ամենագեղեցկու փարավոնի կնոջ անունը ինչ էր։ Ինչ ծիծի։ Բայց մի կողմի վրա։ Նեֆերտիտի։ Ինչ ծիծի։ Նեֆեր։ Նեֆերտիտի, ապրես, ապրես, գնում է Եգիպտոս։ Ամենահզոր փարավոնի անունը Ռամզես III-ը։ Չեցիրու պատմություն, բա ո՞նց է կառավարելու ազգը, որ պատմություն չգիտեք։ Զուտ հայոց համայնքով շատ են սիրում։ Ավելի հայոց ավելի շատ, քան եգիպտականը։ Հա, ու համաշխարհային պատմություն է։ Չեցիրու։ Հայոց պատմություն դարձեմ, Խաչիկ ի՞նչ է պատահել։ Ամեն ինչ նորմալ է։ Հա։ Գոնե սալատ է սարքի, բրոկոլի ջուրը պիտի դնես։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։